Շնորհակալ եմ, պարոն Աղաջանյան, հարցի համար։ Ես ձեր հարցին կպատասխանեմ ուղիղ։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը ոչ միայն ձեր նշած ուժին, այլև ընդհանրապես պատերազմի եռագլուխ կուսակցությանը ձայն տալու որևէ պատճառ չունի։ Եվ ընդհակառակը, ունի բազմաթիվ պատճառներ, մեկը մյուսից հիմնավոր, այդ ուժերին ընդհանրապես ձայն չտալու, որովհետև քվեարկել այդ ուժերից որևէ մեկի օգտին, դա նշանակում է քվեարկել ինքդ քո դեմ։ Հարցի առաջին մասի վերաբերյալ ես կարող եմ հետևյալը ասել, ես իմ օրինակը կարող եմ բերել։ Ես 6 տարի անցկացրել եմ ազգային ժողովում, նստած եմ եղել այնտեղ, ես չեմ հիշում մի հարց ու պատասխան, որ ես բաց թողած լինեմ։ Եթե ինչ որ հատուկ հարգելի առանձնահատուկ պատճառ չի եղել, եւ չեմ զարմանա, եթե պարզի, որ ոչ մեկից չեմ բացակայել հարց ու պատասխանից, իսկ այդ բացակայությունը մի բանի վկայությունն է, այդպիսով նրանք ընդունում են իրենց պարտությունը այս քաղաքական երկխոսության մեջ, եւ կարծում եմ նաեւ մյուս կողմից էլ կամաց-կամաց վեշերը հավաքելու պրոցեսի մեջ են ազգային ժողովից։